Եթերում լորու Մարզպետարանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի Մարզպետարանի ժամհաղորդումն է, բարևձեզ։ Աշխատանքային այցով անցնող շաբաթ դսեղում էր լորու Մարզպետը, վերջին տարիներին բնակչության թվականակի նվազման զուգընթաց դսեղի առողջության կենտրոնում ֆինանսական խնդիրներ են առաջացել։ Առողջության կենտրոնի տնօրենի հետ Մարզպետը քննարկեց ֆինանսական, մատուցվող ծառայությունների որակի բարձրացման և ոլորտին վերաբերվող այլ խնդիրներ։ Դսեղից հետո Մարզպետը եղել է նաև լորու գյուղում։ Մերի Կորոլյանն է պատմում։ 1990 թվականից դսեղում գործում է առողջության կենտրոնը, որը սպասարկում է դսեղ չկալով աթան, լորու, ճամուտ, մարծ, ահնիձոր գյուղերի շուրջ 8500 բնակիչների, սակայն առողջության կենտրոնը շտապօգնության մեքենայի կարիք ունի։ Սպասարկող գյուղերը միմյանց կապող մեղմասած ամբարեկարգ ճանապարհը բարդացնում է եղած հին մեքենայի շահագործումը։ Մեր գյուղերը բավականին հեռավորության վրա են գտնվում քաղաքից, մոտ 30-40 կիլոմետր կտրված գյուղեր են։ Եվ անընդհատ անհրաժեշտություն կա հիվանդների տեղափոխման կամ հիվանդների այցելության, բավականին շտապ մեզ անհրաժեշտ է շտապողության մեքենա։ 2014 թվականի հունվարի 1-ից մասնագետների ու տեխնիկական անբավարար հագեցվածության պատճառով առողջության կենտրոնում դադարել է գործել ծննդաբերական բաժանմունքը։ Չնայած դրան, ընտանեկան բժիշկներն ասում են, որ աշխատում են բավականին ծանրաբեռնված։ Հիմա էլ ասենք հիվանդների թիվը շատ, դիսպանսերիզացիա, հիմա ասենք շատ հիվանդներ ունենք, դե նախկինի համեմատ շաքարային դիաբետն, հիպերտոնիան, սրտի շեմիկ հիվանդությունները։ Այնուամենայնիվ ամենադժվարը ժամանակին հիվանդի մոտ հասնելն է, հատկապես Մոտկորի գյուղախմբի հիվանդներին շտապօգնության մեքենան ուշ է հասնում, ասում է Մարզպետը։ Մոտկորի ճանապարհները այդքան էլ բարվոք չեն, և այստեղ եթե նախատեսված է ըստ կարգի, որ 30 րոպեում պետք է շտապօգնության մեքենան հասնի տվյալ տարածք, բնականաբար այս տարածքում նման խնդիրը ապահովել է մեզանից մեծ ջանքեր է պահանջում զուտ ճանապարհների առումով։ Դրա համար մենք առողջապահության մեր վարձունում քննարկելուց հետո, երբ որ տնօրենները ներկա էր, մենք քննարկեցինք, որ կարելի է նոր տեխնոլոգիաներից օգտվել։ Առաջիկայում Թումանյանի դսեղ և Սպիտակի տարածաշրջանի Մեծ Բարնի գյուղերի առողջության կենտրոնները կունենան շտապօգնության մեքենաներ, իսկ մինչ այդ դսեղի առողջության կենտրոնում կփորձեն տեսազանգի միջոցով կապ հաստատել Մոտկորի գյուղախմբի համայնքների ԲՄԿ-ների հետ և այդ կերպ ցուցումներ տալ մինչև շտապօգնության մեքենայի ժամանումը։ Դսեղի առողջության կենտրոնի հետ կապված ևս մեկ հարց քննարկվեց Մարզպետի հետ։ Առողջության կենտրոնի շենքի մի մասը չի օգտագործվում, այդ մասը հետագայում կարող է ծառայել նաև որպես վերականգնողական կենտրոն։ Սա առայժմ տահաղացում է, ասում է Մարզպետը։ Դսեղից հետո հաջորդ կանգառը լորու համայնքում էր։ Այստեղ դիակոնիա կազմակերպության կողմից մեղվաբուծությունը որպես գյուղի երեխաների մասնագիտություն ծրագրով դպրոցին կից հիմնվել է մեղվաբուծական տնտեսություն։ Երեխաները զբաղվելու են մեղվապահությամբ և լավագույն աշակերտներն ավարտելով դպրոցը իրենց հետ տանելու են մեղվափեթակներ, որպիսի սկսեն սեփական գործը։ Ծրագրի պատասխանատուները հույս ունեն, որ մոտ ապագայում լորուտը հայտնի կդառնա իր մեղրով, որը կլինի գյուղի բրենդը։ Այստեղ լորենիները շատ են, լորենու մեղրը շատ հայտնի է իր դրական ազդեցությամբ և նաև որպես շատ հեռավոր լեռնային գյուղ, որտեղ չկան աշխատատեղեր, որտեղ չկան, շատ են խնդիրները դրա հետևանքով։ Այսինքն սա հետագայում երեխաների համար կարող է դառնալ մասնագիտություն, երեխան կարող է ավարտի դպրոցը, ունենա իր մասնագիտությունը, իր արհեստը, այսպես ասած, և նույնիսկ հույս ունենք, որ այդ երեխան չի մտածի գյուղը լքելու մասին, գյուղից հեռանալու մասին, ինքը կունենա իր աշխատանքը, իր եկամուտի հնարավորությունը, և դա կնպաստի գյուղի զարգացմանը։ Լորու Մարզպետն ու ծրագրի պատասխանատուները մեղվանտանիքների համար առանձնացված տարածքում են, հետաքրքիր տեղեկություններ են իմանում աշակերտներից ու դպրոցի տնօրենից, ովքեր էլ իրագործում են ծրագիրը։ Առայժմ 40 մեղվանտանիք ունեն, դրանք հետագայում կավելանան, մեկ ամիս անց էլ կստանան առաջին բերքը։ Ծրագրի կողմից մեղրաքամ մեքենա է հատկացվել նաև գործիքներ։ Դպրոցում առաջիկայում կսկսեն դասավանդել մեղվաբուծություն, որը կօգնի երեխաներին հետագայում ինքնուրույն զբաղվել այս գործով։ Դիակոնիա կազմակերպության հետ Լորու Մարզպետարանը բազմաթիվ ծրագրեր է իրականացնում, դրանք հիմնականում ուղղված են մարզի սոցիալական խնդիրների հաղթահարմանը։ Մենք վստահ ենք, որ այստեղ այս ծրագիրը կարող է իրականություն դառնալ, և հաշվի առնելով նաև այն կարևոր հանգամանքը, որ այստեղի մեղրը շատ ավելի համով կլինի, քան այլ տարածքների, դրա համար դիակոնիայի հետ համատեղ և մեր մասնագետների հետ համատեղ մեր ընտրությունը կանգառավ հենց լորուտ համայնքի վրա։ Բացի այդ, պետք է ասեմ, որ դիակոնիայի ծրագրերը տարբեր ոլորտներում են, տարբեր սոցիալական ծրագրեր են իրականացնում, հիմնականում ունեն սոցիալական ուղղվածություն, և մենք փորձում ենք մարզու
ընթացքում համայնքների աշխարհագրությունը մեծացնել, փորձում ենք նայել, թե որ համայնքում ինչ կարևոր ծրագիր կարող ենք իրականացնել, և ըստ այդ առաջնորդվում ենք։ Տաշիրից մինչև Լորուտ այսպես ծրագրեր ենք իրականացնում դիակոնիայի հետ։ Լորուտը շրջապատված լինելով հարուստ անտառներով ու դաշտերով, առավել քան նպաստավոր է մեղվապուծության զարգացման համար, ասում է գյուղապետը, ու նշում, որ միայն մի քանի ընտանիք է զբաղվում մեղվապուծությամբ, նա այս ծրագրի հետ է կապում ճյուղի զարգացումը։ Ժողովուրդն, ասենք, եթե լեզուն իմանա, արդեն պահելը հեշտ կլինի, ու եկամուտ տնալու դեպքում արդեն բնականաբար մարդիկ սկսեն զբաղվել մեղվապուծությամբ։ Շատ չանցած ինձ թվում է մի տարի կամ երկու տարի հետո, ինձ թվում է, որ ահագին քանակ կավելանա ու մարդիկ ավելի շատ զբաղված կլինեն դրանով։ Գյուղում հիմա ընդամենը 50 մեղվապետակ կա, ստացված բերքը տերերին հազիվ է բավարարում և չի վաճառվում, ասել է, թե դրամական եկամուտներ չի ապահովում։ Մեծաքանակ արտադրության դեպքում մեղրը նաև շուկա կհանվի և լրացուցիչ եկամուտներ կապահովի հիմնականում անաստապահությամբ զբաղվող լորուտեցիներին։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ աշխատանքային այցով Մարզպետը Ստեփան Ավանի տարածաշրջանում էր։ Արթուր Ալբանդյանը ծանոթացել է մարզում 5-րդ հրատապ ծրագրով իրականացվող աշխատանքների ընթացքին, շագրգիր կողմերի հետ քննարկել առկա խնդիրները և խստորեն հանձնարարել հետևել իրականացվող աշխատանքների որակին։ Անահիտ Կարապետյանն է ականատես այցի մանրամասներին։ 5-րդ հրատապ ծրագրի շրջանակներում պետական բյուջեից 663 միլիոն դրամ է հատկացվել մարզի պետական համայնքային նշանակության ճանապարհների կամուրջների հիմնանորոգման և կրթական հաստատությունների վերանորոգման, ինչպես նաև ջեռուցման համակարգերի տեղադրման նպատակով։ Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը Մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանազյանի, տեղական ինքնակառավարման մարմինների և հանրապետական գործադիր մարմինների հարցերով վարչության պետ Դավիթ Մանուչարյանի ուղեկցությամբ աշխատանքային այցով եղավ Ստեփան Ավանի տարածաշրջանում, տեղում ծանոթացավ 5-րդ հրատապ ծրագրի վարտական փուլի աշխատանքներին։ Մինչև Ստեփան Ավանի տարածաշրջան հասնելը մարզի ղեկավարի առաջին կանգառը մարզկենտրոն Վանաձորից դեպի Բազում գյուղ տանող ճանապարհահատվածներ, որի վերանորոգման և ասֆալտապատման աշխատանքների համար հատկացվել է 8 միլիոն դրամ։ Ծրագրին ավարտական փուլում է վերանորոգվել է ճանապարհի ծածկի 80%-ը։ Շատ ինտենսիվ աշխատանքի ժամանակ մենք նկատեցինք, որ ժամը մոտավորապես 100 մեքենա պարտադիր գնում գալիս է այս զինվորական մասը։ Դա ծնողներն են, իրանց աշխատողներն են, ուշիմ տարբեր տեսակի մեքենաները, ժամը մոտ 100 մեքենա նորոգվել է։ Հիմա շատ բարվող վիճակը, որը որ ես հույս ունեմ մի քանի տարի կաշխատեմ։ Ստեփան Ավանի ներհամայնքային ճանապարհների նորոգման համար 5-րդ հրատապ ծրագրի շրջանակներում հատկացվել է 87 միլիոն 400 հազար դրամ։ Մարզի ղեկավարը եղավ նաև Գյուլաքարակ և Հոբարցի համայնքներում։ Գյուլաքարակում աշխատանքների իրականացման համար հատկացվել է 26, իսկ Հոբարցի համայնքում 20 միլիոն դրամ։ Հիմա փարքաստյու նորմալ կառուցվել է, շատ լավ վիճակը։ Սելավատարերի հետ կապված գյուղում կարելի ասել բավականին գործի արվել և Մարզպետարան տնտեսած միջոցներով և համայնքի միջոցներով ահագին գործ է արվել, և այսօր կարելի ասել փոքր մասնամունում անելու։ Ստեփան Ավանի բժշկական կենտրոն տանող ճանապարհահատվածն էլ այսուհետ ավելի բարեկարգ տեսք կունենա, այստեղ ևս ասֆալտապատման աշխատանքներ ավարտական փուլում են։ Մարզի ղեկավարը նշեց, որ 5-րդ հրատապ ծրագրի շրջանակներում արված աշխատանքները գոհացուցիչ են։ Ալբանդյանն առանձնացրեց նաև կարևորագույն խնդիրները։ Մեզ համար ամենակարևոր խնդիրը դա աշխատանքների որակի պահպանումն է և այն նորմերի, որը նախատեսվում է քաղաքաշինության կարգով։ Այս առումով մենք փորձում ենք համայնքներում ավելի հետևողական լինել։ Ասֆալտապատման աշխատանքներին ծանոթանալուց հետո Մարզպետը եղավ նաև Ստեփան Ավանի առաջին դպրոցում, որտեղ տեղադրվել է ջեռուցման համակարգ։ Տարածաշրջանի բժշկական կենտրոնը ևս մարզի ղեկավարի ուշադրությունից դուրս չմնաց։ Այստեղ կա ջրահեռացման համակարգի խնդիր, տանիքը ևս կապիտալ վերանորոգման անհրաժեշտություն ունի։ Ստեփան Ավան քաղաքի և հարակից համայնքների 28,000 բնակչությանը սպասարկող բուժհաստատությունն էլ կվերանորոգվի 5-րդ հրատապ ծրագրի շրջանակներում։ Պլանավորեցինք տանիքը փոխենք, ջրահեռացման համակարգը փոխվի, որից հետո արդեն պատերի ամրացման աշխատանքները կկատարվի, կապիտալ աշխատանքները։ Լոռու Մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետի խոսքով մինչ աշնան սկիզբ բոլոր աշխատանքները ավարտված կլինեն։ Բնականաբար կապված եղանակային պայմաններից մենք դպրոցները հատկապես սուսման սեպտեմբերի 1-ի հետ կապված կավարտենք շատ շուտ, մինչև օգոստոսի կեսերը։ Մենակ հնարավոր աշխատանքների ծավալների մեծության հետ արևաշողը, եթե տեսնենք, չենք հասցնի, նա մի փոքր ուշ կանցնենք։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։
Հուլիսի 1-ին Լոռու Մարզպետարանի խորհրդակցությունների դահլիճում Մարզպետ Արթուն Ալբանդյանի հյուրերը լոռեցի երիտասարդներն էին։ Մարզպետին առընթեր երիտասարդական խորհրդի անդամներն էին, որ եկել էին մասնակցելու խորհրդի Անդրանիկ նիստին։ Երիտասարդական խորհուրդը ձևավորվել է մոտ 2 ամիս առաջ, որտեղ ընդգրկվել են ներկայացուցիչներ մարզի բոլոր տարածաշրջաններից։ Նրանք ակտիվ երիտասարդներ են տարբեր համայնքների ավական ու անդամներ։ Խորհուրդը նպատակ ունի բարձրացնել մարզի երիտասարդության հուզող խնդիրները։ Մարզպետը նշեց, որ խորհուրդը պետք է գործի օրենսդրությանը և խորհրդի կանոնադրությանը համապատասխան։ Բաց քվեարկությամբ խորհրդի քարտուղար ընտրվեց Ստեփանավան համայնքի ներկայացուցիչ Նազելի Ավաքյանը։ Արթուր Ալբանդյանը կարևորեց նաև խորհրդի ընկից աշխատանքային խմբերի ձևավորումը, որոնք կնպաստեն ըստ բնակավարների համայնքներում առկա խնդիրների վերհանման ու լուծման ուղիների որոնմանը։ Երիտասարդական խորհրդի հաջորդ նիստը կգումարվի 3 ամիս անց։ Ես ուղղակի պետք է ձեզ խնդրեմ, որ դուք շատ ավելի ակտիվ լինեք, որովհետև ձեր ակտիվությունը կա ակտիվությունից է կախված նաև խորհրդի հետագա աշխատանքը, և շատ կարևոր է, որ մենք ձևական չմոտենանք խորհրդի աշխատանքը։ Կառավարության որոշմամբ մայիս-հունիսյան կարգտահարությունից տուժած Լոռու մարզի 11 համայնքներին տրամադրվել է պարարտանյութ։ Կարգտահարությունից տուժած կարտոֆիլի ցանքատարածություններում լրացուցիչ սնուցման համար յուրաքանչյուր հեկտարի հաշվով տրամադրվել է 250 կիլոգրամ ամոնիական սելիտրա և 20 լիտր դիզվառելիք։ Այս մասին մեր թղթակցին տեղեկացրել են Լոռու մարզպետարանի բնապահպանության ու գյուղատնտեսության վարչությունում։ Անցած տարվա համեմատությամբ այս տարի 1500 հեկտարով ավելացել են վարելահողերը, եթե եղանակը բարեհաճ գտնվի, հարատ բերք կլինի, նշեց Լոռու Մարզպետարանի բնապահպանության և գյուղատնտեսության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը։ Նախորդ ամիսներին եղանակի ոչ բարեհաճ պայմանների արդյունքում տուժած մարզի 11 համայնքներին կառավարության որոշմամբ անվճար տրամադրվել է 95 տոննա ազոտային պարարտանյութ և 7.5 տոննա դիզելային վարելանյութ։ Կարկուտը հիմնականում վնասել էր աշնանացան ցորենի և կարտոֆիլի ցանքատարածությունները, հատկապես Թումանյանի տարածաշրջանում։ Տուժել էր ամենամեծ մասը կարտոֆիլը, որին որ դրա համար ազոտային պարարտանյութ ենք հատկացրել, հիմա լրիվ համայնքներում վերականգնվել են, բախշվել է անվճար կառավարության կողմից կարկուտից տուժված համայնքներին, այսօրվա դրությամբ լրիվ վերջացրած։ Մարզում սկսվել է խոտի հունձը, արդեն կուտակվել է մոտ 4000 տոննա խոտ։ Կարկուտից տուժած Թումանյանի տարածաշրջանում էլ արդեն սկսված են գարու և աշնանացան ցորենի բերքահավաքը։ Լոռու Մարզպետարանի բնապահպանության և գյուղվարչության պահանջարկի քանակով մարզում պահեստավորվել է նաև ֆոսֆորական և կալիումական պարարտանյութ աշնանացան ցորենի համար։ Ընթացքի մեջ է գումարների հավաքագրման գործընթացը։ Կառավարության կողմից էլի մատչելի գներով տրվում է մեր հողագործներին, ընդամենը 7000 դրամով մի պարկը, պարկի մեջ 50 կիլոգրամ արժե շուկայական գներով 15-16000 դրամ։ Գյուղվարչության պետը նշեց նաև, որ ընդհանուր պահանջարկը ֆոսֆորական պարարտանյութի կազմել է 36 տոննա, իսկ ալյումական պարարտանյութինը 30 տոննա, որն էլ կբաժանվի առաջիկա օրերի ընթացքում։ Անետ Կարապետյան, Արտակ Բրուտյան, Մարզպետարանի ժամ։ Սան Ֆրանցիսկոյի հայ համայնքի Փարոս հիմնադրամի հետ համագործակցությունը հույսի Փարոս է դարձել Լոռու մարզի Կուրթան համայնքի համար։ Համայնքի առողջության առաջնային պահպանման կենտրոնի տնօրեն Ջուլիետ Աբրուտյանի տեղեկացմամբ 2 տարի առաջ հիմնադրամի ներկայացուցիչներն այցելելով և ծանոթանալով կենտրոնի շենքային անմխիթար պայմաններին որոշել են աջակցել հիմնանորոգման հարցում։ Կենտրոնի նորոգումն ընդգրկվել է Սքյուր Քահայերը 100-ամյակի համար ծրագրի մեջ, հիմնադրամը ներդրել է 16000 ամերիկյան դոլար, համայնքային ներդրումը կազմել է 10%։ Հունիսի 30-ին հանդիսավորության բացվեց հիմնովին վերանորոգված կենտրոնը, այն կսպասարկի տեղի շուրջ 1800 բնակչի։ Բացման հանդիսավոր արարողությանը ներկային Լոռու Մարզպետի տեղակալ Տիգրան Բադոյանը, հիմնադրամի ներկայացուցիչներ, Սան Ֆրանցիսկոյից հայ կամավորներ, Կուրթան համայնքի ղեկավար Մհեր Գևորքյանը և այլոք։ Փոխմարզպետը կարևորելով հիմնադրամի շնորհակալ նախաձեռնությունը նշեց, որ այն մեծ աջակցություն է համայնքի համար։ Հիմնադրամի ներկայացուցիչ Փիթր Աբաջյանը և համայնքի բնակիչները համոզմունք հայտնեցին, որ հաջողված նախաձեռնությունը շարունակություն կունենա։ Հյուրերը եղան նաև համայնքի մանկապարտեզում և դպրոցում, նրանք հիգիենայի պարագաներ հանձնեցին երեխաներին։ Եթերում Մարզպետարանի ժամն է։ Վերանորոգվել և վերաբացվել են ՎՏԲ բանկի Սպիտակ, Ստեփանավան և Թումանյան մասնաճյուղերը։ Հանդիսավոր բացմանը ներկային եղել մարզի պաշտոնատար Անձինք Հայաստանի կենտրոնական բանկի բիզնես, կրթության ու մշակույթի ոլորտի ներկայացուցիչներ։ Անահիտ Կարապետյանն է պատմում։ Հաճախորդների սպասարկման գործընթացների օպտիմալացում, աշխատավայրերի և սպասարկման գոտիների ամբողջական տեխնիկական վերազինում և արդիականացում։ Սա միջոցառումների այն փաթեթն է, որն այսուհետ կհեշտացնի հաճախորդների սպասարկումը ՎՏԲ բանկի վերանորոգված մասնաճյուղերում։ Լոռու մարզի Սպիտակ համայնքում նման հարմարավետության ու պայմանների բարելավման անհրաժեշտությունը կարևորեց համայնքի ղեկավարը։ Չենք կարծում, որ սպիտակցիները մոսկովացիներից ավելի պահանջկոտ չեն։ Սպիտակցիներն են պահանջկոտ, և այսօրվա
այս կահավորանքը եւ սպասարկման ծառայությունների մատուցումը կարծում եմ, որ բավականին բարձր մակարդակի վրա կլինի եւ մեր բնակչությունը գոհ կլինի սպասարկումից։ Մարզի վերանորոգված ՎՏԲ բանկ մասնաճյուղերը եւս կառաջարկեն ծառայությունների ամբողջական փաթեթ, որը եւ լորեցիներին հնարավորություն կտա օգտվել շահավետ առաջարկներից արդեն հարմարավետ պայմաններում։ Մենք կատարվածին մեկ բառով անվանում ենք վերա ֆորմատավորում կամ ռեֆորմա, դա բայց դա իրենից ներկայացնում է ոչ միայն վերանորոգումը պատերի եւ տեղերի լայնացման, այլև նաև հաճախորդների սպասարկման նոր մոտեցումների ներդրումը, ինչը որ իրենից ներկայացնում է հաճախորդի հոսքերի կառավարում, որը որ եւ օգնում է հաճախորդներին ավելի էֆեկտիվ, ավելի արդյունավետ սպասարկվելու, ինչը որ հանդիսանում է ի վերջո վերաֆորմատավորման հիմնական նպատակը։ ՎՏԲ բանկի վերանորոգված մասնաճյուղեր բացվեցին նաև Ալավերդիում եւ Ստեփանավանում։ Անահիտ Կարապետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետարանի ժամ։ Վանաձորի ավականու հերթական նիստի ընթացքը գուցե չտարբերվեր նախորդներից, եթե օրակարգում ընդգրկված չլիներ Հասմիկ Սահակյանի ընտանիքին բնակարան հատկացնելու հարցը։ Այն ավականու անդամների շրջանում տարաձայնություններ առաջացրեց, ինչի արդյունքում նիստն ընդմիջվեց և շարունակվեց միայն հաջորդ օրը։ Այդ մասին, սակայն, մեր թողարկման հաջորդ հատվածում։ Նիստի առաջին օր ավականու անդամ Արամ Խաչատրյանն ասել է, որ իմաստ չունի մեկ ընտանիքի հատկացնել 22,000 ամերիկյան դոլար բնակարանի ձեռքբերման համար, եթե այդ նույն գումարով կարելի է 2-3 ընտանիքի բնակարանային խնդրի լուծել, ապա թողել հեռացել է։ Կֆորում չապահովելով ավականին մեկ օրով հետաձգել է նիստը։ Հաջորդ օրվա նիստում քաղաքապետն ասել է, որ վիմպեր կառուցապատող կազմակերպության հետ քաղաքապետարանը պայմանագիր էր կնքում Հասմիկ Սահակյանի ընտանիքի հետ, քանի որ նա այդ տարածքում տնակ ուներ, թեև չէր բնակվում այնտեղ։ Դա քաղաքապետարանի պարտավորությունն էր, շարունակել է քաղաքապետը։ Նա նաև անհիմն է համարել խոսակցություններն այն մասին, թե բյուջեի հաշվին քաղաքապետը իր սեփական շենքից բնակարան է նվիրում։ Քաղաքապետն ասել է, որ այդ շենքի հետ ինքը ոչ մի առնչություն չունի, այնքանով կապ ունեն, որ ճնշումների միջոցով վիմպեր կհամաձայնեց 12 ընտանիքներին բնակարանի փոխհատուցում տալ, շարունակել է քաղաքապետը։ 1 դեմ և 2 ձեռնպա ձայների հարաբերակցությամբ ավականին ընդունել է քաղաքապետի ներկայացրած որոշումը։ Շուրջ 1 տարի առաջ Ալավերդի քաղաքի Ստևիա ֆերմերային խումբը մասնակցել է Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարության ծրագրերի իրականացման գործակալության կողմից հայտարարված դրամաշնորհային մրցույթին և շահելով ծրագիրը Ալավերդի քաղաքում ստեղծել է Ստևիա բույսի արտադրության 2 ջերմոցային տնտեսություն։ Ծրագիրը մեկնարկել է 2013 թվականի հուլիսին։ Այդ ընթացքում խումբը կարողացել է ձեռք բերել այս էկզոտիկ, բայց չափազանց օգտակար բույսի սերմեր, ստանալ սացիլներ ու ամենակարևորն է այն տեղայնացնել բնակլիմայական պայմանների հետ։ Մերի Կոլոլյանն է շարունակում։ Բույսի հայրենիքը կենտրոնական Ամերիկան է, սակայն այն լայն կիրառում ունի աշխարհի շատ երկրներում։ Ճապոնիայում շաքարի փոխարեն մոտ 50% ստևիա են օգտագործում։ Բույսն ունի 6-ամյա վեգետացիոն շրջան, որից հետո ծաղկում է սերմեր տալիս։ Սերմերը ձեռք ենք բերել եվրոպական տարբեր երկրներից, Ռուսաստանից, և ուրեմն ասեմ, որ սա սերմերը շատ դժվար ծլողունակ են։ Հետաքրքրության համար ասեմ, որ սերմերը, որպեսզի հողում կարողանան ծլեն, ապա նրանք սերմը հողի մեջ ցանելուց հետո պետք է չրել 80% հեռացած չրով։ Օգտագործում է բույսի տերևները, որից նաև հաբեր են պատրաստում։ Ստևիայի մշակումը վերջին 20 տարում տարածում է ստացել նաև հետխորհրդային երկրներում։ Ստևիայի 4 տերևը սովորական շաքարից քաղցր է 30-ից 40 անգամ, սակայն այն արյան մեջ չի բարձրացնում շաքարը և հատկապես ցուցված է շաքարախտով հիվանդ մարդկանց։ Ամենագլխավորն այն է, որ այն գրեթե հակացուցումներ չունի։ Դրամաշնորային ծրագրով նպատակ կա իրազեկման միջոցով լայնորեն տարածել նրա մշակումը և օգտագործումը մեր երկրում։ Այդ թվում նաև սեմինար քննարկումների միջոցով, քննարկումներից մեկն էլ կազմակերպվել էր Ալավերդու հունական բժշկական կենտրոնում։ Սեմինարներ կանցկացվեն նաև Մարզ կենտրոնում, Երևանում և Հանրապետության այլ մարզերում։ Ռաֆիկ Ղազինյանը վերջերս է եղել Ռուսաստանի Դաշնությունում ու նշում է, որ այնտեղ բժիշկների կողմից պրոպագանդվում է այս բույսի կիրառումը բժշկության և նաև սննդի արդյունաբերության մեջ։ Ստևիան ունի ոչ միայն բուժական, այլև կանխարգելիչ նշանակություն, ասում են սեմինարի մասնակից բժիշկները։ Ես եկա այն եզրակացության, որ իրոք շատ անհրաժեշտ դեղաբույս է, և ոչ միայն հիվանդները սա կարող են օգտագործել, այլև նաև սովորական ոչ հիվանդ մարդիկ պրոֆիլակտիկ նպատակով, ինչպես շաքարային դիաբետի պրոֆիլակտիկայի համար, այնպես էլ ճարպակալումների համար, հիպերտոնիկ հիվանդությունների համար, շուտ ծերությունը կանխելու համար, որովհետև եթե օգտագործում ենք այս
տեղաբույսը, նույնիսկ կյանքի տևողությունն է երկարում։ Բույսի աճեցման նպատակը եղել է ստևիայի բույսի տարածումը նաև Հայաստանում, ասում է ստևիա ֆերմերային խմբի հիմնադիրը։ Ստևիայի խնամքը բավականին դժվար ու ժամանակատար աշխատանք է։ Ուրեմն ինքը դիմանում է միջև 12 աստիճան, պլյուս 12 աստիճան ջերմաստիճանին, և վերևի սխանդղակը միջև 35 աստիճան, որ ուրեմն 18-ից միջև 30 աստիճան օպտիմալ աճ է տալիս։ Դրանից ներքև 18 աստիճանից ներքև բույսը կենթանի է, բայց չի աճում, և 35-ից վերև բույսը կենթանի է, բայց չի աճում։ Ջերմոցային տնտեսության կողմից բույսի իրացումը կազմակերպվելու է սածիլների վաճառքի միջոցով։ Մերի Գոլոլյան, Մանե Խլոպուզյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը և այս պահին 2 լուր 1 տեսասարով։ 2003 թվականից Մալկահովիտ գյուղում վերաբացվել է նախադպրոցական հաստատությունը, որտեղ գործում է 2 խումբ։ Մանկապարտեզ հաճախում են 60 երեխաներ, որոնցից 15-ն այս տարի կտեղափոխվեն դպրոց, իսկ նրանց տեղերը կհամալրեն նոր փոքրիկներ։ Մանկապարտեզում ուրախությամբ նշում են, որ վերջին տարիներին գյուղում աճել է ծնունդների թիվը, մանկապարտեզում ևս երեխաների թիվն ավելանում է, ու եթե շենքային պայմանները թույլ տան, մինչև 80 երեխա կարող է հաճախել մանկապարտեզ։ Հիմա շենքային պայմանները բարեկարգ են, բայց չեն բավարարում տարածքի բացակայության պատճառով մանկապարտեզում երեխաները չեն քնում, ինչի պատճառով են գործում է միայն միջին և ավագ խումբ։ Հիմա մանկապարտեզ ունի նաև գույքի, մանկական գրականության ու խաղալիքների պակաս։ Ավելի հարմար կնի գույք, հարմարավետ գրինական պիտույքներ, խաղալիքներ չունենք։ Եղածը շուտ փչանում է ու չեն կարողանում նորը գնել։ 1991 թվականին կառավարության կողմից որոշում կայացվեց, որ սողանքի պատճառով Թումանյանի տարածաշրջանի Կաճաճկուտ գյուղը պետք է տեղափոխվի։ Համաձայն նույն որոշման Կաճաճկուտի բնակիչները պետք է տեղափոխվեին Մեծ Այրում գյուղի տարածք, որտեղ գյուղացիներին սեփականաշնորհման իրավունքով տնամերձ ուտուն էր հատկացվում։ Սակայն համայնքի բնակիչները մեծ մասամբ մերժեցին առաջարկը։ Գյուղից Մեծ Այրում տեղափոխվեց 5 ընտանիք միայն, ովքեր հետագայում կրկին վերադարձել են Կաճաճկուտ։ Գյուղը շարունակվում է սողանքային գոտի համարվել, ինչի պատճառով տնտեսական նշանակության հողերի մի մասը հնարավոր չի լինում օգտագործել հենց սողանքային երևույթների պատճառով։ Հատկապես անձրևային եղանակներին այստեղ զգուշանում են։ Տունը 80 տարին ենք սարքել, բայց մինչև այդ էլի ստեղ տուն ենք ունեցել։ Այն ժամանակ ասեցին, որ հողից է սարքած, դրանից ավելի։ Երկաթ բիտոնով լրիվ սարքեցին, ոնց որ կարքնա, սարքելուց հետո էլի սկսեց փակել։ Դուռը փակում ենք, չի դժվար բացում, չես կարող ինձ բացես։ Ամեն օր, եթե ասեմ, ինքը անհավատալի անում, բայց գոնե ամիսը մի անգամ տաշում ենք ձեռի գործիքները, որ դուռը փակվել, բացվել է նորմալ։ Լերմոնտովո գյուղն ունի 1000 բնակիչ, որից 800-ը ռուսներ են, 150-ը հայեր, իսկ 50-ը եզդիներ։ Խորհրդային միության տարիներին այստեղ նաև ադրբեջանցիներ են բնակվել, որոնք հեռացել են։ Խորհրդային միության փլուզումից հետո Լերմոնտովոից մի քանի ռուս ընտանիքներ տեղափոխվեցին, սակայն հողերի սեփականաշնորհումից հետո գյուղից տեղափոխվողներ չեն լինում, հողի միջոցով վաստակում են իրենց եկամուտն ու ապրում։ Երեք ազգերի ներկայացուցիչները Լերմոնտովոյում ապրում են հաշտ ու համերաշխ։ Ռուս մոլոկանները գյուղում հաստատվել են 1840-ական թվականներին, եկել են ռուսական կայսրության Տամբով, Սարատով նահանգներից, աքսորվել են Եկատերինա Թագուհու կողմից։ Մոլոկանները չեն ընդունում եկեղեցին ու խաչը, կրոնական ժողովներ են անում հավաքվում իրենց հոգևոր տանը։ Իրանք քրիստոնյա ազգ են, մոլոկանները, բայց խաչը չեն ընդունում։ Այդ պատճառով Եկատերինան իրանց աքսորել է, որ խաչը չեն ընդունում։ Հա, մի իրանք ունեն էլ իրանց կրոնական հավաքվում են ժողովներ են անում, իրանք չեն ընդունում եկեղեցին։ Ժամանակները փոխվել են, բայց մոլոկանները պահպանում են իրենց ավանդույթները։ Կանանց արգելված է տնից առանց գլխաշորի դուրս գալ, կրել բաց հագուստներ։ Տղամարդիկ ևս պահպանում են կեցության խիստ կանոններ, նաև երկար մորուքներ են պահում, խիստ են նաև խառը ամուսնությունների հարցում։ Սովորաբար փորձում են, որ նույն ազգից լինի, եթե մոլոկան է, ամուսնանում են մոլոկանի, եթե հայ է, հայի հետ, եթե հակառակն է լինում, խոսակցություններ են լինում, բայց եթե սիրում են իրար, ինչ կարող ես անել։ Եկատերինա Իվանովնան արդեն 50 և ավելի տարիներ ապրում է Լերմոնտովոյում, ծնվել է այստեղ, ասում է իր 2 քույրերը տեղափոխվել են Ռուսաստան ու իրեն էլ կանչում են, բայց ինքը տեղափոխվելու մտադրություն չունի, հայերի հետ կողքի ապրում են հաշտ ու համերաշխ։ Իմ բոլոր հարևանները հայեր են ու մենք շատ համերաշխ ապրում ենք, հայերի հետ ավելի լավ ենք ապրում, քան մոլոկանների, չնայած
Բայց մեր ազգն էլ վատը չէ։ Տարբեր են նաև կենցաղավարման կանոնները։ Ռուս մոլոկանները կիրակի օրերին գործ չեն անում, գնում են միայն աղոթելու։ Եզդիների հետ ևս խառը ամուսնություններ են գրանցվում Լերմոնտովոյում, թեև դա այդքան էլ ավանդապաշտ տավակների սրտով չէ։ Առաջ եզդիները այլ ազգիկին չէին ընտրում, կանանց ևս արգելված է ամուսնանալ այլ ազգիների հետ, բայց դարը փոխվել է, ով ում հետ ուզում ամուսնանում է, սրտին չէ սրամայի։ Մեր զրուցակից, ով ներկայանալ չի ուզում, ասում է, որ իր տղան էլ արդեն ամուսնության տարիքի է, և իր համար այդքան էլ կարևոր չէ, թե որ ազգիկին կընտրի նա, կարևորը լավ մարդ լինի ու հարգի ամուսնու ընտանիքն ու լավ կին լինի իր որդու համար։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Հուլիսի 2-ին Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը կատարել է քաղաքացիների ընդունելություն, որին ներկա եղել նաև քաղաքապետարանի մի քանի ստորաբաժանումների ղեկավարներ։ Քաղաքապետի հետ հանդիպել ու իրենց խնդիրները ներկայացրել 19 քաղաքացի։ Նրանց խնդրանքները հիմնականում անձնական բնույթ են գրել, դրանք վերաբերել են աշխատանքի տեղավորման, առողջական կամ սոցիալական ու այլ խնդիրներ հոգալու համար գումարի տրամադրման ու բնակարանային հարցերին։ Բարձրացվել են նաև Բաքերում խաղահրապարակների կառուցման, շենքերի, տանիքների, սուքամուտքերի և գողագծերի վերանորոգման հետ կապված հարցեր։ Եթերում Մարզպետարանի ժամն է։ Հուլիսի 1-ին Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության նախաձեռնությամբ մեկնարկեց Իմ Հայաստան համահայկական փառատոնը։ Այն անց եկացվում Արիտուն ծրագրի շրջանակներում արդեն երկրորդ անգամ։ Առաջին անգամ փառատոնն անց եկացվել 2012-ին։ Այս տարի նախատեսվում է Սփյուռքի մշակութային պարային հրամույթների ելույթներ Հանրապետության մարզ կենտրոններում և Արցախում։ Այդ նպատակով Հայաստան են ժամանել 8 երկրների պարային խմբեր։ Ծրագրի համաձայն փառատոնը կշարունակվի մինչև օգոստոսի 26-ը։ Արմինե Մկրտումյանն է պատմում, իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս և մաղթում ամենայն բարիք։ Շուրջ 2 ամիս հայրենիքում ու հայ հանդիսատեսի համար Սփյուռքի հայկական համայնքների պարային համույթները Իմ Հայաստան համահայկական փառատոնի շրջանակներում հանդես կգան համերգային ծրագրերով։ Փառատոնի օրակարգը հագեցած է, կներկայացվի հայկական պարարվեստը, կլինեն խմբերքեր, հայ երգի օրեր, դուդուկ և ասմունք։ Լոռու մարզում փառատոնը մեկնարկեց պարարվեստի ներկայացմամբ։ Ասում եմ, որ մեր լորեցիներիս դուր կգա իրենց կողմից ներկայացված բոլոր հայկական պարերը, մեր որոնք իրականացվեն հայկական տարբեր տարազներով, և մասնակիցները նաև գոհ կլինեն, կարծում եմ, մեր հանդիսատեսից, որովհետև մեր հանդիսատեսը մենք ընտրել ենք ավելի շատ մարզի տարբեր գործող պարախմբերի երիտասարդներին ենք հրավիրել, որպեսզի գան, տեսնեն, ծանոթանան, տեսնեն Սփյուռքում այդ պարարվեստը ինչպես է պահպանվում, զարգանում։ Որքան էլ դժվար է օտարերկրում պահպանել հայկական պարարվեստը, այնուամենայնիվ փառատոնին եկել են մասնակցելու 30-ից ավելի համույթներ 8 երկրից, այդ թվում Ռուսաստանի Դաշնությունից, Ուկրաինայից, Վրաստանից, Կանադայից, Ֆրանսիայից, Լիբանանից։ Համույթների անդամների շատերն առաջին անգամ էին լինում Հայաստանում, բայց կային նաև ավելի փորձառուները։ Լիբանանի Արին պարային համույթն օրինակ արդեն երկրորդ անգամ է մասնակցում ծրագրին։ 2012-ին խումբը ներկայացրել են 80 պարողներ։ Այս անգամ ազգագրական պարով Հայաստան են եկել նրանցից 40-ը։ Համույթը ներկայացավ հայկական երխուշտայով։ Գհավադանք, որ անպայման պետք է հայ երիտասարդը Սփյուռքի մեջ ապրող դևական շփում ունենա հայրենիքի հետ, և մանավանդ երբ որ ընկերներով կժամանեն ոս և մեկ շաբաթ հաջելի ժամանակ կանցնեն, ավելի դպավորիչ կդառնա, նաև երբ որ կծանոթանանք Սփյուռքեն ժամանած ուրիշ խումբերու և իրենց գործունեության, մեզի համար շատ հետաքրքրան է գիտնալ ուրիշ տեղեր ինչ տեսակի աշխատին, և ըստ անոր ինքնակնատադություն ունենք և փորձենք ավելի լավ անել միշտ դեպի առաջ, և կվստահեցնեմ ձեզ, որ ամեն անգամ, երբ կվերադառնանք, հետևանքը այցելության կդևե շատ երկար, և մեզի նոր թափ կուտա աշխատելու և ավելի լավ ներկայացնելու։ Ես շատ եմ ուզում պարը, որովհետև որ հայկական պարը տենում եմ, որ շատ լավ են պարում, ու ես էլ եմ ուզում նրան պես պարեմ, ժամար շատ լավ որ ստեղում։
Ուրախ եմ ու հպարտ, որ Հայաստանում եմ, հատկապես գիրովականում։ Հայկական երաժշտությունը ռիթմիկ է եւ սրտից է բխում, այն ինձ կյանք է ներշնչում։ Հայաստան ժամանած բարային խմբերի շարքը համադրում է նաեւ Խաբարովսկի հայկական համայնքի Շիրակ համույթը, որի կազմում են նաեւ ռուս բարոխներ։ Օրակարգային ծրագրից մի քիչ շեղվելով խմբի կոորդինատոր Խաբարովսկում հայ համայնքի փոխնախագահ Ավետիկ Գալստյանի նախաձեռնությամբ եւ համույթի միջոցներով նրանք նախատեսված ելույթների միջակայքում փորձում են լինել նաև Հայաստանի տեսարժան վայրերում, իսկ հիմնական նպատակակետը հայկական եկեղեցիներն են։ Ավետիկ Գալստյանի դիտարկմամբ այս կերպ հայրենիքից հեռացած հայ երիտասարդները ոչ միայն համացանցի միջոցով, այլև անմիջականորեն կտեսնեն իրենց երկրի պատմամշակութային արժեքները, իսկ խմբի այլազգի անդամները կիմանան դրանց մասին։ Խումբն արդեն եղել է Մայրաթոր Սուրբ Էջմիածնում, Օձունի Սուրբ Աստվածածին եկեղեցում և Ծիծեռնակաբերդում։ Նախատեսվում է այցելել նաև Աբովյանի Սուրբ Սարգիս եկեղեցի, լինել Արցախում եւ Գառնի Գեղարդում։ Մի պատանի փոքր երեք, երբ որ ճանապարհով էին դեպի Սպիտակ, արտահայտվեց մի այդպիսի նախադասությունով. Ես չէի պատկերացնում, որ Հայաստանն այսքան գեղեցիկ է։ Ես դրանից հետո ասեցի, որ ուրեմն մեր բոլոր չարչարանքը, մեր ֆինանսական, ֆիզիկական զուր չի։ Հայաստանը շատ սիրուն երկիր է։ Դան դեդի միապիսումի չի կարելի ասել դինչ երկիր է։ Ու շատ հաճույք կստանամ ես ամեն տեսնելով, ամեն էս պրիրոդան պրոստը չի կարելի բարերով ապիսատանալ։ Իսկ Լոռու մարզկենտրոն Վանաձոր քաղաքում նախատեսված ելույթից առաջ խումբը եղել է Ավետիկ Գալստյանի ծննդավայր Մեծ Պարնի համայնքում և 6-րդ համերգով հանդես եկել տեղի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու բակում։ Վանաձորում հաջողությամբ պսակված ելույթներից հետո Լոռու Մարզպետարանը խմբերի ղեկավարներին պարգևատրեց շնորհակալագրերով։ Դրանք տրվեցին արտերկրում հայ պարարվեստի ավանդույթներին պահպանման և տարածման Սփյուռքում մատաղ սերնդի գեղագիտական հայեցի դասիրակության գործում ունեցած ավանդի համար։ (Ժամանակակից)